Սկսեմ վերջի ձեր մտքից, զինված ուժերը դորիտ համար տեսանելի է, թե ինչպես են վերահսկում, վերահսկում են շատ վստահ, և վերջին մեր հակաօդային ուժերի գործողությունները պետք է այդ վստահությունը փոխանցի նաև հասարակությանը։ Տեսնում եք, որ զինված ուժերը ըստ էության իր կառավարելության շնորհիվ լուծում է շատ հանգիստ, շատ վստահ իր առջև դրված մարտական խնդիրը, և գործընթացները տեղափոխվել են տեղեկատվական, իմ կարծիքով, և նաև Ադրբեջանում ներքին զարգացումների շրջանակ, և այստեղ մենք մեր զինված ուժերին պետք է աջակցենք այդ հարցում, և կարծում եմ, որ հիմա շատ կարևոր է բանակին այդ աջակցությունը, այսինքն միազգային և տեղեկատվական աջակցությունը, որպեսզի խառնակցությունները, բաները բացառվեն, որպեսզի մեր զինված ուժերը կենտրոնանան միայն իրենց մարտական խնդրի լուծման վրա։ Ձեր նշած այդ Ադրբեջանում տեղի ունեցած ներքին իրադարձությունները նորանոր ոտնձգություններ հայկական սահմանների ուղղությամ պատնեկանում են։ Ես կարծում եմ, որ զինված ուժերը 16 թվականի ապրիլից հետո վերադասավորել են իրենց կառավարելության հետ կապված խնդիրները, և այսօր իրենք ամբողջական ավելի կառավարելի բարձր մակարդակի վրա են, և շարունակաբար այդ համակարգի հզորությունները ավելացվում են, և այս ընթացքում էլ ավելացվում են։ Դուք տեսաք, որ երկրորդ ընթացքում 10 անօթաչու թռչող սարք և 1 իսրայելական արտադրության այնինչոր խոցվեց, և այնքան ցավալի էր արտադրողի համար և Ադրբեջանի համար, որտեղ մեզ գումարներ էին ծախսել, և վարկաբեկում էին այն վերջին նաև ներսում ձեռքբերումը մեր հակաօդային ուժերի, որոնք ոնց որ թե պետք է չկարողանային, բայց պարզվեց, որ մոդեռնիզացրած ասահակա համակարգերը ի վիճակի են գերժամանակակից իսրայելական արտադրության հերմես 900-ներին խոցեն, իսկ դա կառավարող համակարգն էր, որը պտտվում էր, և մնացած մեր զոհերը, գիտեք, որ ենթադրաբար մեծ հավանականություն է, որ եղել են 2 կամիկազեների օգտագործման արդյունքում, և այսօր հարաբերական հանդորը պայմանված է նաև նրանով, որ հակառակորդը, ես կարծում եմ, և դա կվերլուծվի գլխավոր շտաբի կողմից, նկատեց, որ իր գործիքակազմի նման կիրառումը էֆեկտիվ չի։ Պարոն Քոչոյան, Բաքվի գործողությունները, այսպես մասնակիցներն ասում են, որ դա նաև սոցիալական խնդիրներից Ալիևի միջոցն է ուղղելու, և պատերազմի նա ասում այն դեպքում, երբ սոցիալական խնդիրներ կան, արդյոք դուք նման տարբերակ տեսնում եք, և այդ դժգոհությունը գնանք գրավենք Ղարաբաղը, սա ուղղորդված է իշխանությունների կողմից։ Ես հիմա չեմ ուզում վերլուծություններ անեմ, ակնհայտ է, որ Ադրբեջանը միշտ ցանկություն է ունեցել ստատուս քվոյի փոփոխության հասնելու, այսինքն շփման գծի տարբեր հատվածներում ինչ-որ փոփոխություններ ի շահ իրեն ունենալով, դեև ապրիլյան պատերազմն էլ միտված էր այդ խնդրի լուծմանը։ Վերջին հաշվով 94 թվականի զինադադարի պայմանագրով ամրացված են այսօրվա շփման գծի ամբողջ պատկերը, և միշտ նման գործողություններով ինքը ակնկալիք ունի, որ որևէ տեղ հաջողություն ունենա։ Հիմա 16-ին ինքը գնահատում է, որ ունեցավ հաջողություն, այնուամենայնիվ այս անգամ իր գործողությունները նպատակին չասեմ, նու այս պահի դրությամբ եմ ասում, և բնականաբար պետք է մենք ամեն ինչ անենք, որ մեր հարաբերական փոքր հաջողությունը, դիրքային հաջողությունը և կառավարելության հաջողությունը զարգացվեն մեր ամենօրյա բանակի աջակցության միտված գործողություններով, նաև ձեր կողմից։ Լրատվական դաշտը այս պահին շատ կարևոր առաքելություն ունի, և ես ակնկալում եմ նման դիտակցում, և Facebook-յան նույնիսկ այդ օգտատերերի կամ ֆեյքերի օգտագործումը ի վնաս մեր զինված ուժերի պետք է բացառել այս պայմանությամբ։ Այս շրջանում ինչու դիմեց Ադրբեջան այս սադրանքին, այսինքն ինչ ուզեց, սպասում եք, որ կլինի աջակցություն։ Ես բացատրեցի, եթե նկատել եք Թուրքիայի հայտարարությունները, եւ ընդհանրապես արվում է գործողություն, երևի մինչև վերջ հաշվարկված չի, հետո դա ոնց պետք է օգտագործվի։ Հիմա այնպես ստացվեց, ոնց որ թե մեր Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունները նպաստել են բանակի կառավարելության մակարդակի բարձրացմանը։ Ուզենք թե չուզենք, դա փաստ է, դա տեսանելի է բոլորին, և ով որ չի ուզում դա տեսնի, պարզապես նա չի ուզում Հայաստանի ապագային հավատա։ Միջազգային հանրության արձագանքը ադեկվատ է համարում միջազգային ստանդարտներ, կրկին կոչել Հայաստանի և Ադրբեջանի։ Ես կարծում եմ, միջազգային հանրությունը միշտ նույն ձևաչափով է գնում, կոչ ստանդարտության, պահպանել զինադադարի ուրեմն
տրամաբանությունը, ամեն ինչ, ես կարծում եմ, այդտեղ մենք էլ կարծում ենք, որ ռազմական լուծում այս հարցում գոյություն չունի եւ պետք է գտնել հարթակներ, որտեղ մեր հարաբերությունները հարևան պետության հետ պետք է լուծենք քաղաքական բանակցային գործընթացների միջոցով։ Մեր երկրի վարչապետը բացառապես նշել է այն տարբերակը, որը կարող է բերել խաղաղության։ Լուծումներ պետք է գտնել Արցախի հարցում, որը պետք է բավարարի Հայաստանին, Ադրբեջանի ժողովրդին, Հայաստանի ժողովրդին եւ Արցախի ժողովրդին։ Պան Քոչարյան, եւ տեսնում ենք, որ այսօրերին քաղաքական որոշակի այսպես կանշահարկումներ, ինչպես նաեւ տարբեր զանազան դիրքորոշումներ են հայտնում, հատկապես նախկին իշխանության հանրապետականի ներկայացուցիչները, կապված այսօրերի Ադրբեջանի սադրանքի հետ, քննադատելով իշխանությանը։ Դուք ինչպես կարծաբանեք այս դեպքը։ Նախկին իշխանությունները չեն ուզում ակնհայտ իրողությունների հետ հաշվի նստեն, դա հետեւյալն է, որ ի տարբերություն իրենց պաշտոնավորման տարիների պաշտպանության համակարգի, ամբողջական համակարգի թույլությունների, այսօր ունենք առավելություններ եւ այդ առավելություններով պետք է ողջունել, ուրախանալ, որովհետեւ դա բոլորինն է, դա Հայաստանի Հանրապետությանն է, եւ այստեղ ուրախանալ, թեկուզ հոգու խորքում հակառակորդի ինչ որ հաջողություններով չի կարելի, եւ եթե հիշում եք, միշտ ընդդիմությունը լարվածության պահին հայտարել է, որ ինքը դադարեցնում է իր դիմադիր գործունեությունը, մինչև լարվածությունը կվերանան Հայաստանի սահմաններից։ Եվ այսօր մի քիչ այդ պատկերը դեռ այդպեսին չի, բայց փառք Աստծո, մեր զինված ուժերը, մեր երկիրը լուծում է իր աշխատված խնդիրները, եւ այս պայդրությամբ այսօրվա զինադադարը պարտադրված է հակառակորդին եւ Հայաստանի հետ ուժի դիրքերից իրենք հասկացան, որ խոսելը դա հնարավոր չի։ Իսկ խաղաղասիրական կոչերը Ադրբեջանի այս հարցակումից հետո արդյոք շարունակվել են եւ բանակցություններում հնարավոր է կտրուկ փոփոխություն Հայաստանի դիրքորոշման, որտեղ կարծես թե ասում է, որ այս երկու տարի ներկայացված խնդիրները, պահանջները, որ դնում են, որի մասին է դուք ասացիք, կարծես թե չի ընկալվում Ադրբեջանի կողմից եւ այս հարցակումը նաեւ դրա պատասխան է։ Այսինքն կտրուկ նման բռնակումները գնալով կպակասեն, եթե մեր երկրում մեր երկրի արչեվ դրված անվտանգային օրակարգը մենք լիարժեք հերանակարի առումով իրագործենք, ամրանանք եւ գնանք առաջ։ Այսինքն մենք ապրելու ենք այս միջավայրում խաղաղության ձգտելով, իսկ խաղաղությունը նաեւ պարտադրում ենք, եթե դա հակառակորդը ցանկանում է այդ խաղաղությունը չիլացնել։